2025 թվականի նոյեմբերի 10-ին հրապարակվում է Ներողություն, նոյեմբերի 11-ին 2025 թվականի նոյեմբերի 11-ին հրապարակվում է Բարձրագույն դատական խորհրդի որոշումը որտեղ արձանագրվում է, որ դատական նիստին նախարարության ներկայացուցիչը, նաև Սուրեն Անտոնյան կամ ներկայացուցիչը ներկա չեն։ Այսպիսով խորհուրդը որոշեց վերանայման արդյունքում կայացնել նոր որոշում, արդարության նախարարի, Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր Սուրեն Անտոնյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդության բարձրագույն դատական խորհրդին դիմելու մասին 2022 թվականի դեկտեմբերի 26-ի թիվ 111-ից Ա որոշմամբ ներկայացված միջնորդությունը բավարարել։ Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր Սուրեն Անտոնյանի լիազորությունները էական կարգապահական խախտման հիմքով դադարեցնել։ Որոշումը ուժի մեջ է մտնում հրապարակման պահից և վերջնական է, դատական նիստը հայտարարում է փակված։